Ուրեմն հենց նոր ոստիկանության աշխատակիցները հրավերը մերժելուց հետո ասացին, դե որ հրավերը չեք ընդունում, ուրեմն մենք հենց հիմա ձեզ վերման ենք ենթարկում, որը կոպտագույն խախտում է, այսինքն ոստիկանությունը չարաշահում է այսպես կոչված հրավեր անելու, ընդհանրապես այդպիսի լիազորություն չունի, թե մարդուն ասում է հրավեր ենք անում, և եթե հրավերը չեք ընդունում, բերման ենք ենթարկում, այդ ինչ հեղավ։ Սա կոպտագույն խախտում է, պետք է հասկանալ, թե ինչ գործի շրջանակներում են այս գործողությունները կատարվում, այս խայտառակ ապօրինությունը կատարվում։ Դուք տեսնում եք, որ այս պահին ոստիկանությունը արդեն դիմում է ուժի կիրառման, ուժի կիրառման։ Ինչ հիմքով եք, ինչ հիմքով եք, չէ մի վարկյան, դուք պարտավոր եք ասել, ինչ հիմքով եք ազատությունից զրկում։ Ինչ հիմքով եք ազատությունից զրկում։ Իրավունք չունես։ Ազատությունից ինչ հիմքով եք զրկում։ Նիկոլի մաման քունեմ։ Իրավունք չունես, բարա։ Ինչ հիմքով եք զրկում ազատությունից։ Իրավունք չունես, ասում եմ, թող։ Թող ասում եմ, բարա։